հայ-ամերիկյան կենտրոնում իրականացվում է ոչ վիրաբուժական դիսկի դիկոմպրեսիա, պարանոցի և մեջքի սկավառակների ճողպվածքի գրինժայի բուժում։ Այցելեք Երևան բժշկական կենտրոն, նախկին 6-րդ հիվանդանոց։ Բարև ձեզ, մեր այս հաղորդման հերոսը ժամանակին Ամերիկայի ամենաազդեցիկ հայն է եղել։ Նա էր որոշում, թե ԱՄՆ նախագահը որտեղ եւ ինչ պետք է ասի։ Քեն Խաչիկյանը Ռիչարդ Նիքսոնի եւ Ռոնալդ Ռեյգանի գլխավոր սփիչրայթերն է եղել։ Նա այժմ էլ քաղաքականությամբ է զբաղվում եւ միշտ պատրաստ է ծառայեցնել իր կարողությունները հայկական հարցի լուծմանը։ Քենեթ Խաչիկյան, ամերիկացի ականավոր պետական գործիչ, քաղաքական տեխնոլոգ, իրավագետ եւ քաղաքագետ։ Ընտրական տեխնոլոգիաների լավագույն մասնագետներից մեկն է ողջ Ամերիկայում, հանրապետական կուսակցության վետերաններից է։ Պարոն Խաչիկյան, սովորաբար այս հաղորդումը սկսում եմ հերոսի արմատներից։ Պատմեք ձեր նախնիների մասին, որտեղից եք արմատներով։ Հայրս Չամախլուից է, ծնվել է Կեսարիայում 1902-ին։ Վերապրել էր ցեղասպանությունը։ 1915-ին իր մոր, եղբոր, քրոջ եւ մյուս գաղթականների հետ հայտնվել է սիրիական անապատներում։ Մոտ 6 տարի ապրել է Հալեպում, հետո Դամասկոսում։ Հետո արդեն եկել է Միացյալ Նահանգներ։ Մայրս Միացյալ Նահանգներում է ծնվել, Ֆրեզնոյում։ Նրա ծնողները եկել են Խարբերդի երկու գյուղերից՝ Պալոյից ու Խուլոյից։ Այսպիսով հայրական կողմից կեսարիացի եմ, մայրական կողմից խարբերդցի։ Ինչով էին զբաղվում ձեր նախնիները, հայրիկը, պապիկը։ Հայրս ու պապս ֆերմերներ էին, հողատարածք ունեինք 60 հեկտար։ Այդ ագարակը Կալիֆոռնիայի հենց կենտրոնական մասում է, Ֆրեզնոյից ոչ այնքան հեռու։ Հաստատվեցին Ֆրեզնոյում եւ շարունակեցին նույն այն գործը, որով հայրենիքում էին զբաղվում, այսինքն գյուղատնտեսությամբ։ Այստեղի կլիման հայկական կլիմայի նման է։ Հայրս ասում էր, որ իր հարազատ գյուղում եղանակը ճիշտ այնպիսին էր, ինչպիսին այստեղ կենտրոնական հովտում է։ Իսկ ում նախաձեռնությունն էր ձեզ այդպիսի քաղաքագիտական կրթություն տալու։ Երբ դպրոցում էի, ուզում էի կամ ուսուցիչ դառնալ, կամ իրավաբան, բայց երբ գնացի քոլեջ, սկսեցի հետաքրքրվել քաղաքականությամբ։ Նյու Յորքում իրավաբանության դպրոց էի հաճախում։ 66-67 թվականներն էին։ Այդ ժամանակ Ռիչարդ Նիքսոնը պատրաստվում էր նորից նախագահ դառնալ։ Հայացքներով հանրապետական էի։ Ցանկացա աշխատել նրա ընտրարշավի համար։ Նամակ գրեցի նրան, ասելով, որ որպես կամավոր պատրաստ եմ աշխատել նրա քարոզչական թիմում։ Եվ այդպես սկսեցի։ Այդպիսի երևի հարյուրավոր կամավորականներ էին, եթե ոչ հազարավոր աշխատում նախագահի տեխնացուի թիմում, սակայն միայն նրանցից մի քանիսին հաջողվեց մնալ այդ թիմում եւ աշխատել արդեն Սպիտակ տան վարչակազմում։ Դրանցից մեկը դուք եք, ինչպես հաջողվեց։ Գիտեք, ես շատ էի աշխատում։ Որպեսզի ինչ-որ բանի հասնես, պետք է ճարպիկ լինես եւ քո հմտությունները ցույց տաս։ Պետք է բոլորը նկատեն, որ դու մյուսներից առանձնանում ես ինչ-որ բանով։ Դա շատ կարեւոր է։ Ես փորձում էի յուրահատուկ դառնալ, ձգտում էի ի ցույց դնել հմտություններս։ Հետազոտում էի, գրում էի, ինչ խնդրում էին, անում էի։ Վաշինգտոնում լավագույն տեղը, որ կարող էի աշխատել, Սպիտակ տունն էր։ Եվ ես ուզում էի հենց դրան հասնել։ Պատրաստ էի դրա համար շատ աշխատել։ Սկսելով քաղաքական կարիերան իրավաբանական դպրոցը ավարտելուց անմիջապես հետո, Քեն Խաչիկյանը արդեն 2 տարի անց նշանակվում է նախագահի հատուկ օգնականի տեղակալ։ Ռիչարդ Նիքսոնի վարչակազմում աշխատել է մինչև 1974 թվականը, երբ հայտնի Վոթերգեյթյան սկանդալից հետո նախագահը հրաժարական տվեց։ Նիքսոնի թոշակի անցնելուց հետո Խաչիկյանը աշխատում էր նրա հետ որպես օգնական, պատրաստելով նրա հուշագրությունները։ 2008 թվականին Universal Studio կինոընկերությունը նկարահանել է Վոթերգեյթյան սկանդալին նվիրված Ֆրոստը Նիքսոնի դեմ գեղարվեստական ֆիլմը, որտեղ Քեն Խաչիկյանի դերը կատարում է հայտնի դերասան Գեյբրիել Ջերեթը։ Ինչպիսի անձնական հարաբերություններ ունեիք նախագահ Նիքսոնի հետ, ինչպիսի մարդ էր նա։ Սկզբում ես նախագահ Նիքսոնի աշխատակազմում համեստ պաշտոն էի զբաղեցնում։ Այդ ժամանակ այնքան էլ շատ չէի շփվում նրա հետ, բայց երբ նա հրաժարական տվեց եւ վերադարձավ Կալիֆոռնիա, մենք շատ մտերմացանք։ Նիքսոնի հետ 4 տարի աշխատեցի։
Նրա գրքի վրա էինք միասին աշխատում։ Իր հուշերը ես էի պատրաստում։ Ամեն օր միասին էինք։ Օրական մոտ 2 ժամ խոսում էինք, քննարկում։ Այդ գրքում միավորվեցին Նիքսոնի հետ աշխատած եւ նրան մոտիկից ճանաչած բազմաթիվ հայտնի քաղաքական գործիչների հուշերը։ Նիքսոնը շատ խելացի մարդ էր։ Մինչև խորը ծերություն հետաքրքրվում էր համաշխարհային անցուդարձով։ Քաղաքականությունից շատ էինք խոսում։ Պատմում էր օտարերկրյա այն առաջնորդների մասին, ում հետ շփվում էր՝ Նիկիտա Խրուշչովի, Լեոնիդ Բրեժնևի, Շարլ դե Գոլի, Ուինստոն Չերչիլի։ Նրանց բոլորին լավ էր ճանաչում ու հստակ բնորոշում էր յուրաքանչյուրին։ Իմաստուն եւ չափազանց հետաքրքիր մարդ էր։ Ինձ վստահում էր։ Երբեմն նույնիսկ խորհուրդ էր հարցնում ինձնից։ Մի կողմից շատ մտերիմ անձնական հարաբերություններ էին դրանք, մյուս կողմից աշխատանքային։ Ես նկատել եմ լուսանկար, որում Նիքսոնը պատկերված է ձեր հայրիկի հետ, այսինքն դուք անգամ ընտանիքներով էիք շփվում։ Այո, մենք հորս ու մորս հետ երբեմն գնում էինք նրան տեսնելու։ Այս լուսանկարը 1975-ին է արվել, հորս մահից 2 ամիս առաջ։ Սա իմ վերջին նկարն է, որտեղ նախագահ Նիքսոնի հետ եմ պատկերված։ Այդ հանդիպումը շատ կարևոր էր իմ համար։ Երբ հայրս մահացավ, նախագահ Նիքսոնը անհարմար էր զգում ինձ փող առաջարկել հուղարկավորության համար։ Նա որոշեց այլ կերպ ցուցադրել հորս հանդեպ իր հարգանքը։ Նախագահը գիտեր, որ հայրս շամախլուից է։ Նա բավականին մեծ գումար փոխանցեց շամախլուցիների հայրենակցական միությանը։ Ընդհանրապես հայերի հետ մոտ հարաբերություններ ուներ Նիքսոնը։ Բնական է Watergate-ից հետո դուք նախագահ Նիքսոնի հետ միասին հեռացաք Վաշինգտոնից, Սպիտակ տնից, սակայն տարիներ անց արդեն նոր հանրապետական վարչակազմի կազմում Ռեյգանի հետ դուք կրկին վերադարձաք Սպիտակ տուն։ Ինչպես հայտնվեցիք Ռեյգանի թիմում։ 1980-ին, երբ Ռեյգանը ցանկանում էր նախագահ դառնալ, ես նոր էի ավարտել Նիքսոնի հետ աշխատանքը։ Իմ սեփական գործն էի սկսել իրավաբանական խորհրդատվության բնագավառում։ 1980 թվականի սկզբին հետազոտություն էի անում Ռոնալդ Ռեյգանի համար, երբ նա դեռ նահանգապետ էր։ Որոշ ժամանակ անց, երբ նա նախագահական քարոզարշավ սկսեց, օգնականի կարիք ուներ։ Նրան պետք էր մի մարդ, ով նրա հետ տարբեր նահանգներով կշրջագայեր ինքնաթիռով եւ կպատրաստեր նրա ելույթները։ 1980-ի սեպտեմբերին նա զանգահարեց ինձ եւ ասաց. «Քեն, դու պատրաստ ես ինձ միանալ եւ իմ ելույթները գրել»։ Ես ասացի՝ «Իհարկե»։ Ողջ երկրով շրջագայեցինք։ Այդպես մենք մտերմացանք։ Իրար կես բառից հասկանում էինք։ Նա հավանում էր իմ արած գործը եւ ես չզարմացա, երբ նա ինձ հրավիրեց աշխատելու Սպիտակ տանը։ Վաշինգտոնում նոր վարչակազմի ձևավորումից անմիջապես հետո հանրապետականների ընտրական շտաբի խորհրդական Քենեթ Խաչիկյանը ծառայության է անցնում պետության ղեկավարի աշխատակազմում։ 1981-ին նա ստանձնում է նախագահի հատուկ խորհրդականի պաշտոնը։ Այնուհետ նշանակում է նաև գլխավոր սփիչրայթը։ Ռոնալդ Ռեյգանի երկրորդ ընտրարշավի ժամանակ նրա նախընտրական շտաբի ավագ խորհրդականն էր եւ միաժամանակ վերլուծությունների հարցերով տնօրենը։ Ամերիկացի հայտնի քաղաքագետ եւ հրապարակախոս Էնթոնի Յորքը Քեն Խաչիկյանին անվանել էր Սպիտակ տան համար պայքարում Ռեյգանի հաղթանակի գլխավոր ճարտարապետ։ Ռեյգանի կառավարման 2 տարիների ընթացքում պատրաստել է 1000-ի հասնող նրա ելույթները, այդ թվում երթումնակալության 2 ճառերը։ Խաչիկյանը Բերգեն-Բելզեն նացիստական համակենտրոնացման ճամբարում հրապարակված հայտնի ճառի հեղինակն է, որը Ռոնալդ Ռեյգանի կենսագիր Էդմոն Մորիսի գնահատականի համաձայն նախագահի ողջ քաղաքական կարիերայի ընթացքում ունեցած լավագույն ելույթն էր։ We can and must pledge never again. Ռեյգանի պատմական ճառերից մեկն էր, որը բնականա դուք էիք գրել, հրյաների համակենտրոնացման ճամբարում ունեցած ելույթն էր, որը ավարտվեց պատմական never again խոսքերով, այլևս երբեք։ Այժմ այդ բառերը
կրկնում են հայոց ցեղասպանության մասին ասելիս։ Հետաքրքիր է, որ ձեր այդ խոսքերը պատմության մեջ մտան։ Yes, well that speech President Reagan gave Նախագահ Ռեյգանն այդ ճառն ասաց Գերմանիայում, Բերգեն-Բալսենի համակենտրոնացման ճամբարում։ Այդ ժամանակ Ռեյգանի մոտ խնդիրներ էին առաջացել։ Նրան բոլորը մեղադրում էին այն բանի համար, որ նա համարձակվել էր գերմանացի զինվորների շիրիմին ծաղիկ դնել։ Չտեսնված բան էր, չէ՞ որ նրանք ֆաշիստներ էին։ Ռեյգանը չէր սպասում, որ իր այդ քայլը այդքան մեծ բացասական հետևանք կունենար։ Շտաբ հարկավոր էր մի բան անել այդ բացասական էֆեկտը վերացնելու համար։ Շատ ուժեղ ու տպավորիչ ելույթ էր պետք։ Ես այդ ժամանակ Կալիֆոռնիայում էի։ Նախագահը ինձ հետ կանչեց, որ գրեմ այդ ելույթը։ Պետք էր այնպես անել, որ բոլորը հասկանան, որ Ռեյգանը շատ լավ գիտի, թե ինչ են վերապրել հրեաները եւ որ պատրաստ է ամեն բան անել, որ դա այլևս չկրկնվի։ Այդ ելույթի տեքստը գրելու համար ես ոգեշնչման աղբյուր ունեի։ Դրան նախորդել էր ապրիլի 24-ի հիշատակի արարողությունը, որը կատարվեց Վաշինգտոնում, Օրլինգտոնի գերեզմանատանը։ Ես ներկա էի, շատ ազդված էի հնչած ելույթներից, ցեղասպանությունը վերապրած հայերի հուշերից։ Իհարկե, իմ հիշողության մեջ էր նաեւ այն ցավը, որը հայրս էր վերապրել տեղահանումների, գաղթի ժամանակ, անապատներում դեգերելու ժամանակ։ Այդ ամենը իմ գլխում էր։ Եվ այդ ամենը նաև սրտով էի զգում։ Հրեաներն էլ վերապրել էին նույն այդ տառապանքները։ Ուստի, երբ ես գրում էի այդ ճառը հրեաների մասին, իմ գլխում հայերն էին։ Ռոնալդ Ռեյգանը Միացյալ Նահանգների միակ նախագահն էր, որը պաշտոնապես ճանաչել էր հայոց ցեղասպանության փաստը եւ հրապարակայինորեն դրա մասին արտահայտվել էր։ Ասում են, որ դա ձեր ջանքերի հետևանքն է եղել։ Yes, well in Այո, 1982-ի ապրիլին նախագահը ուղերձ հղեց ի հիշատակ հրեաների հոլոքոստի։ Ես էի գրում ուղերձների տեքստերը։ Նախագահը միայն ընթերցում էր։ Ես մտածեցի, որ հրեաների հոլոքոստի հիշատակի օրը հարմար առիթ է, անդրադառնալու նաև հայոց ցեղասպանության թեմային։ Դե պարզ է, չէի կարող միայն մեր ցեղասպանության մասին ասել։ Դրա համար մի շարքում հիշատակեցի նաև 1975 թվականի կամբոջացիների հետ տեղի ունեցածը, նման մյուս ողբերգությունները, բայց նշեցի, որ ամենաակնհայտ ցեղասպանությունը այդ շարքում 1915 թվականին հայերի հետ կատարվածն է։ Ես ընդգծեցի, որ հոլոքոստը կատարվել է այն նույն սկզբունքով, որով հայերի ցեղասպանությունն էր կատարվել։ Նախագահը այդպես էլ կարդաց։ Ես իհարկե չէի կարող չհամաձայնեցնել իմ գրածը արտաքին քաղաքականության համար պատասխանատուների հետ, բայց ես կարողացա համոզել նախագահի ազգային անվտանգության հարցերով խորհրդականին, որ իմ գրածի մեջ ոչ մի վատ բան չկա, ինչը կարող է հակասել պաշտոնական մոտեցմանը։ Թուրքերը շատ էին վրդովվել։ Սակայն ես համոզված եմ, որ լավ բան եմ արել ոչ միայն հայերի, այլև բոլորի համար, քանի որ ցեղասպանության ճանաչումը եւ դատապարտումը օգնում է կանխել դրա կրկնությունը։ Ռոնալդ Ռեյգանի շրջապատում բազմաթիվ հայեր կային, նա շատ մտերիմ էր եւ մոտիկ ընկերական հարաբերություններ ուներ Կալիֆոռնիայի նահանգապետ Ջորջ Դուկմեջյանի հետ, դուք եք նրա հավատարիմ թիմակիցը։ Ինչ կարծիք ուներ նա հայերի մասին, ընդհանրապես ինչպիսին էր հայերի հետ հարաբերությունները։ Oh, I think President Reagan had a very good նախագահ Ռեյգանը լավ վերաբերմունք ուներ հայերի նկատմամբ։ Նա շատ էր սիրում Կալիֆոռնիայի նահանգապետ Ջորջ Թոքմեջանին, մտերիմ ընկերներ էին։ Մեկ այլ հայ էլ կար, որ աշխատում էր Սպիտակ տանը որպես speechwriter, Արամ Բախշյանը։ Մենք բոլորս շատ մոտ էինք։ Ռեյգանը ոչ միայն լավ էր վերաբերվում իր շրջապատի հայերին, այլև ողջ հայ ժողովրդին, եւ չի եղել մի դեպք, որ լավ խոսքից բացի նա այլ բան ասեր հայերի մասին։ Իսկ Ջորջ Թոքմեջանին իսկապես շատ էր սիրում։ Ինձ էլ էր սիրում։ Ես շատ մտերիմ էի ոչ միայն նախագահ Ռեյգանի հետ, այլև նրա տիկնոջ, տիկին Նենսի Ռեյգանի հետ։ Հրաշալի կին էր, կիրթ, գեղեցիկ, իսկ ինչ ճաշակ ուներ։ Նրա հետ հաճախ եմ ճաշել, ընթրել։ Մի խոսքով շատ մոտ էինք։ Պարոն Խոչիկյան, երբ փոխվեց վարչակազմը, Ջորջ Բուշը իշխանության եկավ, դուք մնացիք այդ թիմում, թե հեռացաք Ռեյգանի հետ միասին։ No, I didn't. I knew first President Bush. Հեռացա։ Ես ճանաչում էի Բուշ ավագին։ Նրան շատ լավ գիտեի, քանի որ նա փոխնախագահն էր։ Նրա հետ աշխատել եմ իր առաջին ընտրարշավի ժամանակ, բայց Սպիտակ տանը նրա վարչակազմում չեմ աշխատել։ Մենք լավ հարաբերություններ ունեինք։
Բայց Բուշի հաղթանակից հետո ես վերադարձա Կալիֆոռնիա եւ Սպիտակ տան համարել չէի աշխատում։ Միայն խորհրդատվական ծառայություններ էի մատուցում ընտրարշավների ժամանակ։ Այդ օրերին ինձ իհարկե հիշում էին։ Վստահորեն կարելի է ասել, որ Քեն Խաչիկյանը ընտրական տեխնոլոգիաների ամենափորձառու մասնագետն է ողջ Ամերիկայում։ Հազիվ թե ինչ-որ մեկը կարողանա մրցել նրա հետ անցկացված հաջող ընտրարշավերի քանակով։ Խաչիկյանը որպես խորհրդատու աշխատել է նախագահական 9 ընտրությունների ժամանակ, սպասարկելով 1980 թվականից մինչ օրս առաջադրված հանրապետական բոլոր թեկնածուներին։ Ռեյգանից հետո 1988-ին եւ 92-ին նա աշխատել է Ջորջ Բուշ ավագի հետ։ 96-ին Բոբ Դոուլի ընտրական շտաբի գաղափարախոսն էր։ 2000-ին եւ 2004-ին օգնում էր Բուշ կրտսերին, 2008-ին Ջոն Մաքքեյնին։ Կոնսուլտացիաների համար նրան են դիմել նաև այս տարվա նախնական ներկուսակցական ընտրություններին մասնակցած հանրապետական թեկնածուներից մի քանիսը։ Այժմ Խաչիկյանը խորհրդատվություններ է տալիս կալիֆոռնիացի հայամետ հայտնի սենատոր Բարբարա Բոքսերին։ Սպիտակ տանը կատարած աշխատանքը ավարտելուց հետո ես վերադարձա իմ սեփական գործին, իրավաբանության բնագավառում։ Աշխատում էի նահանգապետ Ջոն Թոքմեջյանի քարոզարշավների համար, նախ 1982-ին, հետո 86-ին, հետո հաջորդ նահանգապետի Վիլսոնի համար եմ աշխատել, իսկ 88-ին Բուշի նախագահական առաջին ընտրարշավի ժամանակ ես նրա հետ շրջագայում էի, օգնում էի նրան ելույթների հարցում։ Միաժամանակ նաև շարունակում էի իմ մասնավոր գործը։ Իրավաբանական իմ գրասենյակը շատ հաճախորդներ ուներ։ Դուք հիշատակեցիք Ջորջ Թոքմեջյանին, որի հետ ընկերական հարաբերություններ ունեք։ Նա Կալիֆոռնիայի պատմության մեջ մտավ որպես լավագույն նահանգապետերից մեկը։ Ինչպես նրան հաջողվեց հասնել այդպիսի ձեռքբերումների եւ այդպիսի հետք թողնել պատմության մեջ։ Նա շատ մեծ ազդեցություն ունեցավ ամերիկյան քաղաքականության վրա։ Հրաշալի նահանգապետ էր։ Կալիֆոռնիացիները հաճույքով են հիշում նրա կառավարման տարիները եւ նույնիսկ հիմա էլ ցանկանում են, որ նա ետ գա եւ որպես նահանգապետ աշխատի, թեև արդեն շատ տարեց է։ Շիտակ եւ ուժեղ մարդ է Թոքմեջյանը։ Միշտ իր խոսքին տեր էր լինում։ Երբեք չէր ստում, ազնիվ էր բոլորի հետ հարաբերություններում։ Նրա վարչակազմը ոչ մի սկանդալի կենտրոնում չհայտնվեց։ Նրա նկատմամբ մեծ հարգանք կար։ Մի խոսքով, երբ Թոքմեջյանը նահանգապետ էր, Կալիֆոռնիան շատ լավ էր ապրում։ Չուներ այն խնդիրները, որ այժմ ունենք։ Կալիֆոռնիայի բնակիչները նրան բարի խոսքերով են հիշում եւ ուզում են, որ նա վերադառնա։ Գուրգեն Ջորջ Թոքմեջյանը Էրզրումից գաղթած փախստականների զավակ է։ Մինչև Կալիֆոռնիայի 35-րդ նահանգապետ դառնալը եղել է նահանգի սենատում հանրապետական մեծամասնության ղեկավարը, իսկ այնուհետ գլխավոր դատախազը։ 1982-ին ընտրվել է Ամերիկայի ամենահարուստ եւ ամենամարդաշատ նահանգի ղեկավար։ Կալիֆոռնիան կառավարել է մինչև 91 թվականը։ Թոքմեջյանը պաշտոնը ստանձնեց տնտեսական ճգնաժամի ամենաթեժ ամիսներին, երբ բյուջեի դեֆիցիտը 1.5 միլիարդ էր կազմում, իսկ գործազրկությունը 11%-ից ավել էր։ Նրա վարած համարձակ եւ գրագետ քաղաքականության շնորհիվ արդեն 85 թվականին Կալիֆոռնիայի բյուջեն պրոֆիցիտ ունեցավ, որը ուղղվեց կրթության եւ ճանապարհային շինարարության ոլորտների ֆինանսավորմանը։ Արմատական միջոցները թույլ տվեցին նահանգապետին սանձել կազմակերպված հանցագործությունը։ Թոքմեջյանը վերականգնեց մահապատիժը եւ 3 անգամ ավելացրեց բանտերի քանակը։ Այս կոշտ քայլերը դրական արդյունք տվեցին։ Կար ժամանակ, երբ Կալիֆոռնիայում Թոքմեջյանի վարկանիշը 97%-ի էր հասնում, ինչը յուրահատուկ ռեկորդ էր։ 1988-ին Ջորջ Բուշ ավագը առաջարկում է նրան միասին գնալ ընտրությունների, ստանձնելով փոխնախագահի թեկնածուի դերը։ Թոքմեջյանը Բուշին նամակ է գրում, որում նշում է, թե չի կարող ընդունել առաջարկը, քանի որ բարոյական իրավունք չունի թողնել Կալիֆոռնիայի ղեկը։ Զբաղեցրած բոլոր պաշտոններում Ջորջ Թոքմեջյանը պաշտպանել է Ամերիկայի հայերի իրավունքները եւ շահերը, աջակցելով ցեղասպանության ճանաչմանը։ Այժմ հանրապետական կուսակցության 84-ամյա վետերանը ապրում է Լոս Անջելեսի Արվարձանում տիկնոջ Գլորիա Սահատյանի 3 դստրերի եւ 6 թոռների հետ։ Դուք նաև որպես քաղաքական կոնսուլտանտ աշխատել եք Բոբ Դոուլի, Ջոն Մաքքեյնի ընտրարշավերի ժամանակ։ Նրանք վստահում էին հին մարդկանց, չէ՞ որ այդքան երիտասարդ նոր
քաղաքական տեխնոլոգներ կային, ինչու են իրեն գերադասում տարիքով մարդուն, որի փորձը կարծես թե արդեն ակտուալ չէ այսօր։ Նրանք իմ կարծիքն էին հարցնում երևի այն պատճառով, որ ես քաղաքականության մեջ երկար տարիների փորձ ունեմ, իսկ փորձը շատ կարևոր է։ Ճիշտ է, երիտասարդները տիրապետում են բոլոր նոր ժամանակակից տեխնոլոգիաներին, որոնցից ես գլուխ չեմ հանում։ Նրանք ինձնից լավ են կարողանում Facebook-ը եւ Twitter-ը որպես քաղաքական տեխնոլոգիաների գործիք օգտագործել, բայց դրանից առավել կարևոր բան կա։ Նրանք չունեն եւ չեն էլ կարող ունենալ այն քաղաքական հոտառությունը, որը միայն տասնամյակների փորձն է տալիս։ Սեփական քրտնաջան աշխատանքի, սեփական սխալների եւ ձեռքբերումների փորձը։ Իսկ իմ սերնդի քաղաքական փորձագետները 40 տարվա փորձ ունեն։ Ահա թե ինչն է պատճառը, որ շատ անգամ նախագահի տեխնացուները հենց իմ դուրն են ծեծում, այլ ոչ թե երիտասարդ քաղաքական տեխնոլոգների։ Իմ սպիտակած մազերին են նայում եւ երևի կարծում են, թե իմաստուն եմ։ Think that we're wise. Պարոն Խաչիկյան, ինչով եք զբաղվում այժմ? Right now I'm practicing law. Իրավաբանությամբ ես մի ընկերություն ունեմ, որ փաստաբանական ծառայություններ է մատուցում։ Մասնաճյուղեր ունենք Կալիֆոռնիայի տարբեր քաղաքներում, ինչպես նաև Վաշինգտոնում, Կոլորադոյում, Նյու Մեքսիկոյում, Նևադայում։ Ես մոտ 50 գործընկեր ունեմ, ուստի առաջվա պես շատ չեմ աշխատում, բայց ելի շատ ակտիվ եմ։ Ակտիվ քաղաքականությունից հեռանալուց հետո Քեն Խաչիկյանը վերադարձավ իրավաբանական իր գործունեությանը։ Նա Smilland & Խաչիկյան փաստաբանական գրասենյակի համահիմնադիրն է եւ Braunstein Hiyat Faber-Schreck իրավաբանական ընկերության ավագ խորհրդատուն։ Որպես փաստաբան հաջող բանակցություններ է իրականացրել խոշոր մասնավոր կորպորացիաների եւ պետության միջև։ Մասնագիտանում է ճգնաժամերի կառավարման եւ վեճերի ռազմավարական լուծման գործում։ Միացյալ Նահանգների առևտրի պալատի խորհրդականն է եղել։ Աշխատել է Արդարադատության ազգային ինստիտուտի խորհրդում, Ռիչարդ Նիքսոնի հիմնադրամի խորհրդի անդամ, Նյու Յորքի Կոլումբիայի համալսարանի իրավագիտության դոկտոր է։ Այժմ 88-ամյա Քենեթ Խաչիկյանը ապրում եւ աշխատում է կալիֆոռնիական Սան Կլեմենտե քաղաքում։ Գիտեմ, որ դուք ակտիվ համագործակցում եք Ամերիկայի հայկական կազմակերպությունների հետ, ինչու մեկ կայանում, ինչպես է դեռ սևորվում այդ համագործակցությունը։ Yes, one of the organizations. Այո, կազմակերպություններից մեկը, որի հետ աշխատում եմ, Ամերիկայի հայկական համագումարն է։ Դեռ 1980-ականներից ենք համագործակցում։ Ես օգնել եմ գումարների հավաքագրման հարցում։ Երկար տարիներ տնօրենների խորհրդի կազմում էի։ Մեծ է այդ կազմակերպության կարևորությունը հայերի ձայնը բարձրացնելու հարցում։ Ես նաև հայկական ակնաբուժական ասոցիացիայի հոգաբարձուների խորհրդի անդամ եմ։ Կարևոր գործ ենք անում։ Այդ ծրագրի շրջանակում ակնաբուժության ոլորտի լավագույն մասնագետները գալիս են Հայաստան։ Այնտեղ օգնում են իրենց հայաստանցի գործընկերներին, մարդկանց են բուժում, նրանք նաև ուսուցանում են հայ բժիշկներին։ Հայ ակնաբույժներն այսօր աշխարհի լավագույն մասնագետների թվում են։ Դա շատ կարևոր է իմ համար, որովհետև նրանց աշխատանքի շնորհիվ հնարավոր է լինում կանխել կուրությունը, օգնել հատկապես երեխաներին։ Ես նաև ֆինանսական ներդրում եմ ունեցել ԱՄՆ հայկական միսիոներական կազմակերպությունում, հայկական բարեգործական ընդհանուր միությունում, բայց դրանցում ես այդքան ակտիվ չեմ, որքան ակնաբուժական ծրագրում։ Սակայն հայտնի է նաև ձեր լուրջ ջանքերը հայոց ցեղասպանության ճանաչման եւ ընդհանրապես հայկական հարցի լոբինգի ուղղությամբ Վաշինգտոնում։ Ինչպես բոլոր հայերի, այնպես էլ իմ համար կարևոր է հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը։ Պարզ է, որ ես անմասն չեմ մնում այս կարևոր գործից։ Ես որոշ ազդեցություն դեռ ունեմ Վաշինգտոնում։ Ուստի ժամանակ առ ժամանակ դիմում եմ կոնգրեսականներին, խնդրելով նրանց սատարել ցեղասպանության մասին բանաձևին։ Մենք փորձում ենք անցկացնել բանաձևը, թուրքերը բնականաբար դեմ են դուրս գալիս, թուրքերը շատ փող են ծախսում լոբիի վրա, որ դիմագրավեն։ Իմ կարծիքով բանաձևը մի օր անպայման կընդունվի։ Երևի դա տեղի կունենա ցեղասպանության 100-ամյակի նախօրեին, այսինքն մինչև 2015 թվականը։ Հետաքրքիր է, որ Ամերիկայում կա երկու հայտնի Քեն Խաչիկյան
եւ երկուսն էլ զբաղվում են մոտավորապես նույն հարցերով։ Մեկը հայկական ասամբլեայում էր շատ հայտնի, մյուսը մյուս հայկական կազմակերպությունում Հայդատի հանձնախմբի նախագահն է եւ ձեզ հաճախ խառնում են։ Ինչպիսի հարաբերություններ ունեք եւ արդյոք դժվարություններ չի առաջացնում դա կյանքում։ I always knew there was another Ես գիտեմ, որ մեկ այլ Քեն Խաչիկյան էլ կա, որը Հայդատի Ամերիկայի գրասենյակի ղեկավարն է, բայց նա Վաշինգտոնում է, իսկ ես Կալիֆոռնիայում։ Խառնաշփոթ չկա, թե ով է։ Նա այժմ ինձանից ակտիվ է հայկական հարցերում։ Կարևոր գործ է անում։ Կարծում եմ Հայդատը հրաշալի կազմակերպություն է։ Հայդատը իր տեղն ունի, հայկական ասամբլեան իր տեղը։ Այդ կազմակերպությունները իրար չեն խանգարում, ինչպես Կալիֆոռնիայի Քեն Խաչիկյանը չի խանգարում Վաշինգտոնի Քեն Խաչիկյանին։ Բայց երբեմն մարդիկ, երբ իմ կամ նրա անունը լսում են, պարզապես ուզում են ճշտել, թե որ մեկի մասին է խոսքը, բայց մեզ շփոթելը դժվար է։ Մենք տարբեր ենք, արտաքնապես էլ բոլորովին նման չենք։ Պարոն Խաչիկյան, Հայաստանում լինում եք դուք։ Yes, we went to Hayastan 3 years ago. Այո, Հայաստան էինք գնացել 3 տարի առաջ, երկու շատ լավ ընկերներիս, Արամ Բասենյանի եւ Մայք Աղաջանյանի հետ։ Որոշեցինք եւ 2009-ի հունիսին գնացինք։ Շատ լավ ժամանակ անցկացրինք։ 10 օր մնացինք ու շրջագայեցինք ողջ երկրով մեկ։ Հանդիպեցինք վեհափառի, վարչապետի հետ։ Բավական լավ ժամանակ անցկացրի Զարմուհուս Արմենուհու հետ։ Գնացինք Լոռի, Դիլիջան, տեսանք Գառնին ու Գեղարդը, բոլոր տեսարժան վայրերը։ Հիանալի ժամանակ անցկացրինք։ Լավ էլ հաց կերանք։ We had a lot of good food too. Պարոն Խաչիկյան, իսկ երբևէ հայրիկի հայրենիքը այցելելու գաղափար ունեցել եք։ I would like to go to Caesarea. Ուզում էի գնալ Կեսարիա, Շամախլու։ Իմ զարմիկները, ընտանիքիս անդամները գնացել են։ Գյուղն ամբողջությամբ քանդված է, եկեղեցիները չկան, գերեզմանները ոչնչացված են, բան չի մնացել, որ գնամ ու տեսնեմ։ Այնտեղ մի հայտնի լեռ կա, Արքեոսը, որ ես շատ կուզեի տեսնել։ Չգիտեմ, մի օր երբ թուրքերն էլ թողնեն, կուզեմ գնալ հորս հայրենիքը։ But I would like to see it very much, yeah. Պարոն Խաչիկյան, թեև դուք ծնվել եք Ամերիկայում, հայերեն մի քիչ խոսում եք։ Մկիչ։ Հայերեն մեր հեռուստադիտողին ինչ կասեք։ Անձի համար հայերեն տիժվագու կա, so I don't speak it very often, but Ես հաճախ չեմ խոսում, բայց երբ երիտասարդ էի, շատ ավելի լավ էի խոսում։ Այժմ խոսում եմ, բայց վախենում եմ սխալ բառեր I'm ասել։ always worried that I'm going to say the wrong words. Պարոն Խաչիկյան, խոսելը չի կարևոր, գործելն է կարևոր։ Իսկ ձեր գործը այդքան կարևոր է մեզ բոլորիս համար, քանի որ ձեր գործով ճանաչում են նաև մեզ բոլորիս։ Շնորհակալություն դրա համար։ Շնորհակալ եմ։ Կինո սիրում եք, չէ՞։ Ես էլ եմ սիրում։ Իսկ գիտեք, որ Հոլիվուդում նկարահանվող ֆիլմերի 90%-ը մոնտաժվում է մեր հայրենակցի ստեղծած բացառիկ տեխնոլոգիայով։ Թոմաս Օհանյան, վիդեո եւ աուդիո խմբագրման ոլորտում լավագույն փորձագետներից մեկն է ողջ աշխարհում։ Ռեժիսորը, որը ֆիլմ է նկարահանում, համաշխարհային համբավ է ունենում։ Ձեր աշխատանքը նույնպես շատ մեծ դեր է խաղացել, սակայն դուք ստվերում եք։ Միթե դա արդար է։ Տեխնիկական աշխատողներից շատերին դուր է գալիս լինել ուշադրությունից հեռու։ Մենք հանրային մարդիկ չենք, փողոցում մեզ չեն ճանաչում։ Օհանյանի ստեղծած Ավիտ ծրագրի շուկա դուրս գալուց հետո մինչ օրս այն մնում է կինոյի եւ հեռուստատեսության գրեթե բոլոր պրոֆեսիոնալների ամփոփող գործիքը։ Մի ժամանակ խաղարկային լայնամետրաժ ֆիլմի համար նկարահանած նյութը վերջնական արտադրանքի վերածելու համար առնվազն 12 ամիս էր անհրաժեշտ։ Ես ամեն ինչ փոխեցի։ Այժմ նույն այդ գործը անելու համար բավական է 3-ից 7 ամիս։ Օսկար եւ Էմմի մրցանակների դափնեկի։ Ինձ Օսկարի արժանացրին գնահատելով այն, որ ես ստեղծել եմ նոր տեխնոլոգիաներ, որոնք փոխել են կինոարդյունաբերությունը։ Աշխարհի հայրը Թոմաս Օհանյան։ Հայ-ամերիկյան կենտրոնում իրականացվում է ոչ վիրաբուժական դիսկի դիկոմպրեսիա, պարանոցի եւ մեջքի սկավառակների ճողվածքի գրիժայի բուժում։ Այցելեք Երևան բժշկական կենտրոն,